Հայաստանը հաճախ մեղադրում են ծրագրեր չներկայացնելու մեջ։ Արձագանքեք։ Սիրով կարձագանքեմ, օգտվելով առիթից, կդիմեմ մեր հայրենակիցներին, կխնդրեմ իրենց, հատկապես մեր այն հայրենակիցներին, ովքեր այս ժամանակահատվածում հիասթափվել են, հուսահատվել են, իսկապես դա այս իրավիճակում լուծում չէ։ Պետք է իսկապես զարթնել, վերկանալ եւ դուրս գալ այդ թմբիրից, որովհետեւ հուսահատվելով, նեղվելով մարդկայնորեն, դրանով մենք այս իրավիճակից դուրս չենք գալու։ Իսկապես պետք է համախմբվենք, միասնական լինենք եւ մենք կհասնենք մեր արդյունքին։ Երեք իմ գործընկերը Իշխանը Սաղաթելյան շատ հստակ ասաց, որ մենք ունենք ընդդիմադիր, կարելի ասել Հայաստան Դաշինքի մասով, հստակ գործողությունների ծրագիր, որոնց վերաբերյալ մանրամասները առաջիկայում կներկայացվեն։ Ես իսկապես խնդրում եմ, որ մեր հայրենակիցները այդ իմաստով փոքրինչ համբերեն, բայց փոքրինչ, երկար չի լինի։ Ես ձեզ մի բան կարող եմ ասել, որ ինչ որ իմաստով ձեր քննադատությունը կարող եմ ընդունել, բայց մյուս կողմից էլ հաշվի առեք, որ իսկապես սա այնպիսի ժամանակաշրջան է, որ պետք է գործողությունները մեր լինեն շատ հստակ ծրագրավորված եւ համակարգված, եւ մենք հենց այդպես էլ տրամադրված ենք։ Սա բավականաչափ լուրջ գործողությունների ծրագիր է լինելու, եւ կարծում եմ մեր հայրենակիցների այն խումբը, որոնք ունեին վերապահումներ, հիասթափված էին, այդ իրավիճակից դուրս են գալու։ Նաեւ շատ ուզում եմ կարևորել ապակենտրոն գործողությունները, ցանցային պայքարը իր ձևով եւ բովանդակությամբ, որի դրսեւորումներից մեկը նաեւ հենց պարոն Վանեցյանն էլ իրականացնում է, եւ շատ կարեւոր է դա։ Այսինքն ժամկետներ, բայց չեմ նշի այս փուլում։ Դա էլ չեմ ասի այս փուլում։ Ես իրականում, գիտեք ինչ եմ ուզում ասել, ինչ որ իմաստով նաև շատ ուրախ եմ, որ տրամադրության, ինչ որ դրական տրամադրության նշույլներ տեսնում եմ, որովհետև չնայած նրան, որ մենք գտնվում ենք չափազանց ծանր իրավիճակում, բայց պետք է նաև տրամադրությունն էլ մեր հայրենակիցների լինի այնպիսին, որ մենք այս իրավիճակից դուրս ենք գալու, համոզված են, որ դուրս ենք գալու, եւ այսպիսի օրակարգեր, որոնք տեսնում ենք, այսպիսի հենց այդ բառն էլ ստիպված եմ օգտագործել, Հայաստանի Հանրապետության կզած քաղաքականություն տեղ չի ունենալու մեր իրականության մեջ, եւ մեր տրամադրությունն էլ տեղնա լինելու։ Միստվար զանգված կա, որը խորը անտարբեր է այն ամենի նկատմամբ, ինչ կատարվում է այդ մարդկանց արթնացնելու համար։ Ձեր գործողությունները բավարար են լինելու, այսինքն ինչ է կանելու, որ այդ անտարբեր մասային, որովհետեւ իրականում կամ անտարբեր են շատերը, կամ աջակցում են, կամ ինձ թվում է, այստեղ մենք ունենք երկու խնդիր։ Մեր հայրենակիցների մի մասը, որոնք անտարբեր են, իսկապես չեն պատկերացնում իրավիճակի լրջությունը։ Գտնվելով օրինակ Երևանում, կենտրոնում, մի սրճարանում, դժվար է պատկերացնել, թե Արցախում ինչ է կատարվում, Սյունիքի մարզում ինչ է կատարվում, Գեղարքունիքի մարզում ինչ է կատարվում եւ ինչեր կարող են կատարվել։ Ուղղակի այստեղ մի բան կա։ Թշնամին կարծես թե չի վարանում, եւ իրենք իրենց նույնիսկ հանրային խոսքում ասում են, որ Երևանն էլ է իրենցը, Սևանն էլ է իրենցը, որ իրենք թույլ չեն տալու այդ տրամաբանությամբ Սևան էլ մտնել, իրենք ըստ էության իրենց տրամաբանությամբ պետք է գան հասնեն Կասկադ, սրճարաններ, եւ այդ իմաստով մեր հայրենակիցները, եթե ուղակի հետևեն, թե ինչ է ասում Թշնամին, ինչ է ասում հակառակորդը, հենց այս վերջերս միջազգային հանցագործ Ալիևի ռետորաբանությունը, որ լսեք, դասական իմաստով այն նախագիծը, որ ներկայացրել էինք, որ Հայաստանի տարածքային ամբողջականությունը, սահմանները ինչ-որ մեկը կասկածի տակ դնելու դեպքում պետք է ենթարկվեր քրեական պատասխանատվության, այդ հոդվացի ամբողջությամբ տիրույթում էր գտնվում իր ռետորաբանությունը։ Իհարկե այս իշխանությունները դեմ քվեարկեցին այդ նախագծին, ինչը ցավալի իրականություն է, բայց մյուս կողմից ուզում եմ հատուկ մեր հայրենակիցներին դա նշել, որ իրավիճակը այդ աստիճան լուրջ է։ Այսինքն այստեղ մենք տեսնում ենք մի հակառակորդ երկրի, որի ամբիցիաները այդ աստիճան են, եւ տեսնում ենք Հայաստանի Հանրապետության այնպիսի իշխանության, որը ասում է, որ ինքը ոչինչ չի կարողանում, որ ինքը որևէ կարողություն չունի դիմադրելու, նույնիսկ ցանկություն էլ չունի դիմադրելու, այլ պատրաստ է զիջել, պատրաստ է ամեն գնով խաղաղության։ Այդպես չի լինում։ Նույնիսկ ամենապարզ իրավիճակում, կենցաղային մակարդակում այդպես չի լինում, եթե մեկը զենքով, դանակով, կարելի ասել, հարձակվում է քո տան վրա, առաջին ռեակցիան, որ մարդը ունենում է այդ ժամանակ, բնականից, դա այն է, որ պետք է պաշտպանվի։
Այլ ոչ թե ասի, լավ, մի վարքյան, տան վրա էս հարցակվել, մի գուցե, ինչ անեմ, ինչ որ շորերս էլ տամ եւ այլն, տենց չի լինում, չէ՞։ Բոլորս էլ հասկանում ենք, որ այդպես չի լինում, բայց այս իշխանությունը այդպես է պատկերացնում իրավիճակը։ Մեր մյուս խումբ հայրենակիցներին, ուզում եմ մի բան ասել, որ իրենք տեսնելով այն գործողությունները, որոնք իրականացվելու են, իրենք համոզված են, մասնակիցը կդառնան։ Բայց թող մի բան հաշվի առնեն, նույնիսկ պարզապես գալ ցանկացած մի հավաքի գործողության, լինի դա նստացույց կամ ապակենտրոն ցանկացած մի գործողություն կամ կոնկրետավորված գործողություններ, լինի դա հավաք կամ եւ այլ, գալը շատ կարեւոր է։ Գալով իրենք կատարում են գործողություն, թող դրանից չհիասթափվեն, հենց ինքնին գալով անում են գործողություն։ Այսօր արդեն երկրորդ օրն է այս գործողության, ինչպես է գնահատում դրա արդյունավետությունը։ Կարծում եք, այն ինչ որ երեք պարոն Բանեցյանը այդ արեց եւ գործընթացը սկսեց, արդեն որոշակի զարգացման միտումներ ունի, այսպես ասած, ձեր գնահատմամբ ինչ կասեք, հա, ինչպեսի։ Ես այսպես կձևակերպեմ, դուք տեսաք, երեք մեր հայրենակիցներից շատերը հավաքվել էին, իհարկե նաև շատ արագ ոստիկանները արձագանքեցին, ընդհուպ մինչև վրան առևանգեցին, դա չէինք լսել իհարկե, որ վրան առևանգեն, որպես կանոն մի քիչ այլ իրավիճակ է լինում, չգիտեմ, ինչ որ սահմանափակում, բայց որ վրան տենց օպերատիվ առևանգեն, օրություններ հիմա դա էլ կհիշենք, թող մեր խնդիրը դա լինի, բայց նաև մեր հայրենակիցները շատ արագ արձագանքեցին ստեղծած իրավիճակին, ոստիկանները դիրտ ուշ կիրառեցին, իսկապես անհամաչափ վարքագիծ ունեին, բայց դա որևէ կերպ չընկճեց հայրենակիցներին մեր, ես նույնիսկ նկատեցի, որ մարդիկ ավելի շատացան դրանից հետո։ Այսինքն այդ իմաստով կարելի ասել դեռ վաղ է այդպես ամփոփ գնահատականներ տալ, բայց ես ինչն եմ կարևորում, ես կարևորում եմ ցանկացած դիմադրության շարժում, դիմադրություն ցույց տալու, անհամաձայնություն ցույց տալու, հիմա բոլոր դեպքերում կարելի ասել պետք է ամեն մի հնարություն օգտագործել մեր հայրենակիցների ստեղծված իրավիճակի լրջությունը փոխանցելու։ Սա այդ հնարություններից մեկն է։ Պարոն Վարդիղանյան, Մոսկվա կատարվող այցից ինչ ակնկալիքներ ունեք։ Ես ազնվորեն կասեմ, Նիկոլ Փաշինյանի թե միջազգային այցերից, թե առհասարակ իր գործողություններից որևէ դրական ակնկալիք չեմ ունեցել, չունեմ, հակառակը ունեմ մշտապես տագնապի զգացում։ Նիկոլ Փաշինյանն ասում է, որ իրեն ճիշտ չեն հասկացել ոչ Արցախում, ոչ կարծես թե Հայաստանում։ Ինչպես կմեկնաբանենք այս արտահայտությունը։ Գիտեք, Նիկոլ Փաշինյանը հայտնի է իր մի օր մի բան ասել, հետո հակառակը ասել, հետո նորից վնդել նախորդը, հետո մյուսը, այսինքն սա որպես կանոն պետական քաղաքական գործ չի հռետորաբանության, այլ անտրամաբանական մասն է, եւ որը նաեւ ի դեպ մեր պետությանը լավ ուղով չի տանում, նույնիսկ այդ դետալը։ Գիտեք, երբ կառավարության նիստերից մեկից առաջ Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, որ մենք կանգնած ենք պատերազմի եզրին եւ այլն, եւ խորին հարգանքով մեր բոլոր զանգվածային լրատվության միջոցների գործընկերներին, շատերը, չնայած այդպիսի հայտարարությունը հնչել կառավարության նիստի ժամանակ, ինձ զանգարում էին, հարցնում էին, բա օրինակ սահմանադրական դատարանի հերթական դիմումը ինչ փուլում է գտնվում եւ այլն, իմ բնական արձագանքը հետեւյալն էր, որ չէ՞ որ նոր կառավարության նիստին նման հայտարարություն է հնչել, եւ դրանից հետո սկսեցի ուսումնասիրել, լավ, ինչի համար է այդպես լինում իրավիճակը։ Դա նրանով է պայմանավորված, որ մեր հայրենակիցների շատերը արդեն նույնիսկ բավարար լրջությամբ չեն վերաբերվում նույնիսկ նման լուրջ հայտարարությունների։ Ի դեպ, զարմանալիորեն կամ ոչ, նույնիսկ իրենց քաղաքական թիմն է այդպես վարվում, որովհետև այդպիսի հայտարարության հաջորդ օրը իրենք մտածում էին, թե Մամիկոն Ասլանյանի Վանաձորում ամեն ձև մեկուսացնելու հարցը ոնց պետք է լուծեն։ Իսկ իրենք լսում են իրենց թիվ 1 առաջնորդը, թիվ 1 պատասխանատուն եւ մեղավորը նման հայտարարություն է անում, բայց դրանից հետո իրենք օրինակ քննարկում են, թե Մամիկոն Ասլանյանի հարցը ինչ անենք։ Հասկանում եք, իրականում իր հայտարարությունների մասով մենք գտնվում ենք այդպիսի իրավիճակում, բայց մյուս կողմից իր բոլոր հայտարարությունները կան տեսանյութերը սղագրված են, բոլորն էլ տեսել են, թե ինչ է ասել։ Իսկ իրականում ինքը ասել է այն, որ Արցախը կարող է լինել Ադրբեջանի կազմում, եւ դա ասել է Հայաստանի Հանրապետության թիվ 1 պաշտոնյան։ Ամեն ինչ էլ պարզ է։ Այդ բառախաղերը ինքնորոշման իրավունքից մի քիչ հետ քայլանենք, իսկ թե ինչեր խոսեց զոհերի մասին, ես կներեք, ինձ թույլ չեմ տա վերարտադրել դա, որտեղ դա չգիտեմ ինչ խոսքը։ Պարոն Վարդիղանյան, դուք էլ խոսեցիք ապակենտրոն պայքարի մասին, ուղղակի հետաքրքիր է, ամեն դեպքում հնարավոր է վերջում այսպես տարբեր պայքարներ, տարբեր ակցիաներ իրականացնող ուժերը միանան, այսինքն
մեկ պահանջ լինի բոլոր քաղաքական ուժերի կողմից։ Ես կարծես թե նկատում եմ, որ հենց ապակենտրոն պայքարը ունի բոլորի կողմից բարձրաձայնվող մեկ նպատակ, մեկ հիմնական օրակարգ։ Դա չափազանց կարևորում է, իսկ թե ինչ կլինի հետագայում, դուք տվեք իսկապես պրոցեսները սկսվեն, գործողությունները սկսվեն, մեր հայրենակիցներին մենք իսկապես թմիրից հանենք, բոլորն էլ ես համոզված եմ, որ հայ մարդը ներքուստ մեզ հետ համաձայն։ Ես չեմ պատկերացնում ինչպես հայ մարդը, որը գիտակցում է, որ Արցախը Հայաստանի անկախության հռչակագրի հենասյուններից հազարավոր կյանքեր զոհաբերվել են, հազարավոր մարդկանց ճակատագրեր, կյանքեր մի խոսքով անձինք մարտիրոսվել են հանուն Արցախի։ Չի կարող որևէ մի իշխանություն լինի այս իշխանությունը, թե որևէ այլ իշխանություն ուրանալ այդ ամենը։ Չի կարող։ Սա ես դրանում համոզված եմ եւ այդ օրակարգը վստահ եմ ձևավորվելու է եւ հաջողությամբ կսահմանվի։ Իսկ պարոն Վարդպանյան, երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչյանը այսօր հնարավոր է միանա ձեզ եւ ելույթ ունենա նաեւ առաջիկայում, սպասեք փոքրինչ կտեսնեք։ Քաղաքական դաշտի արձագանքից գոհ եք, բավարարված եք։ Ես գնահատական նման չեմ տա, ես կարող եմ մի բան ասել, որ կարծես թե մենք հասել ենք այնպիսի մի կետի, որ հանրային հասարակական դիսկուրսում արդեն բոլորը ամեն ինչ գիտեն։ Ինչոր իմաստով սա արտառոց հերթական իրավիճակն է, որ ինքնին մարդկանց հատուկ ելույթներով ինչ-որ մի բանը տեղեկացնելու, պարզաբանելու անհրաժեշտությունը չի առաջանում։ Սա և իսկապես հետաքրքիր է և արտառոց է, բայց մենք հասել ենք այդպիսի կետի։ Իսկապես հասել ենք այդպիսի կետի։ Իսկ պարոն Վարդպանյան, Նիկոլ Փաշինյանը ապրել 15-ին ազգային ժողովում ասած, որ այսօր միջազգային հանրությունը մեզ ասում է՝ մի փոքր իջեցրեք Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցով ձեր նշաձողը։ Ինչ է սրանով հասկանում, ինչ նշաձողի չեսնելը ձեզ ինչ է նշանակում։ Նշաձող։ Եվ միջազգային հանրությունը ո՞ն է, Միսկի խմբի համանախագահ երկրներից ինչ ազդակներ եք դուք ստացել։ Մի եկեք հերթով գնանք առաջինը։ ԵԱԿ-ի Մինսկի համանախագահողների մասով ամեն շատ հստակ է, որ կան հիմնարար սկզբունքներ, որոնց մեջ է նաև տարածքային ամբողջականությունը, ազգերի ինքնորոշման իրավունքը եւ ուժի կիրառման սպառնալիքը։ Որևէ մեկը հրաժարվել է այդ սկզբունքներից։ Ոչ։ Միջազգային հանրությունը ասելով ինչ է հասկանում կոնկրետ Նիկոլ Փաշինյանը, հարցրեք իրեն։ Բայց ես օրինակ նման կարելի ասել անորոշ ձևակերպումներով երբեք ինձ թույլ չէի տարտայտել, հատկապես ելնելով նրանց, որ հենց միջազգային հանրությունը մշտապես աջակցել է ազգերի ինքնորոշման իրավունքը, դրա վերաբերյալ բանաձևեր կան ի վերջո միջազգային, դրա վերաբերյալ ՄԱԿ-ի արդարության դատարանի որոշումներ կան։ Մի խոսքով ուզում եմ ասեմ, դա ևս դնենք մի կողմ։ Ինչ էր ասում նշաձողի չեցնելու մասով, կարծում եմ բոլորի համար հասկանալի էր եւ դրանով էր պայմանավորված նաեւ, որ համոզված եմ Արցախի ազգային ժողովը նման կոշտ հայտարարությամբ հանդես եկավ, որովհետեւ նշաձողի իջեցնում նշանակում է այնինչ իրենք խոսում են վերջին ժամանակաշրջանում, որ գիտեք, մենք չենք խոսում ինքնորոշման իրավունքից, մենք խոսում ենք բոլոր իրավունքներից։ Դա իրենից նշանակում է հրաժարվել Արցախի, կարելի ասել, անկախտելի իրավունքից ինքնորոշվելու։ Դա է նշանակում Նիկոլ Փաշինյանի ասածը, դա ընդհանրական ծայրահեղ վտանգավոր ձևակերպ, որը երբեք չէիք լսի որևէ մի իշխանությունից։ Իդեպ շատ հստակ եմ ասեմ, այստեղ նույնիսկ բանավեճի առարկա էլ չկա։ Նման բան երբեք չէիք լսի ոչ առաջին, ոչ երկրորդ, ոչ երրորդ նախագաների շուրթերից։ Պարոն Վարդպանյան, Փաշինյանը այդպես հայտարարություն անում է Ֆրանսիայի համանախագահի այցելությունից հետո, ըստ ձեզ ինչ որ կերպ կապված են, կապված է այցելությունը այդպիսի հայտարարության հետ։ Ես նորից կարող եմ մի բան ասել, այստեղ խնդիրը իրականում, ցավով եմ սա ասում, միջազգային հանրության մեջ չէ, այստեղ խնդիրը միջազգային հանրության հետ ճիշտ աշխատելու կարողության բացակայության մեջ է, որը նաև իդեպ հենց ինքը Նիկոլ Փաշինյանն է ընդունեց։ Ինքը ասաց, որ այդ իր զրոյական կետից սկսելը, ինչ ուզում եմ ենել բանակցում եմ, ինչ որ անհասկանալի Մյունխենյան սկզբունքներ, այդ բոլորը հանգեցրեց նրան, որ բանակցային պրոցեսում ինքը ունեցավ բացառապես անհաջողություն։ Եվ կարելի է ասել, այստեղ միգուցե մի հատ տրամաբանական հարց է, չէ՞, առաջանում, ոչ թե խնդիրը բանակցային պրոցեսն է, միջազգային հանրությունն է, այլ միգուցե խնդիրը հենց Նիկոլ Փաշինյանի բանակցության եւ այլ հմտությունների բացակայության մեջ է։ Այդպես էլ է լինում, չէ՞։ Հիմա ենթադրենք, եթե ես հակնեմ, այսպես ասած, բժիշկի շորերը, համազգեստը, ես կդառնամ բժիշկ դրանից, օրինակ կվստահեք ինձ, որ ես կամ ձեր մերձավոր հարազատին վիրահատեմ, չեք ասի, ախր այս մարդը իրավաբան է, եկելա ում ա ուզում որպես վիրաբույժ վիրահատի, կասեք, ես ինչ եք անում, չէ՞, մեկն էլ կգա կասի, եղբայր, ախր դու ինչ ես անում, ես էլ օրինակ այդ ժամանակ ասեմ, ինչ էլ ուզում եմ, այն էլ անում եմ, սկսում եմ իմ զրոյական կետից բժշկության,
Ու հետո դրանից կունենանք շատ ծանր հետևանքներ, այն ինչը որ տեսանք իրական կյանքում, որտեվ անալոգիան ցավոք սրտի նույնն է։ Դա էլ խնդիրներից մյուսն է, շնորհակալություն։